Ժողովուրդ ջան, բարի լույս, Գեղարքունիքի մարզում ենք, բայց դա կապ չունի, էլի ուզում եմ մի հատ արձագանքեմ, են կառավարությունում մի հատ թարախապալար կա, այնտեղ վեր ընկած։ Երեկ ուրեմն ԴՀԿ-ի մոտ տեղի ունեցած մեր բրիֆինգը, հայտարարությունը, հետո նախարարի հետ այդ բանավեճը շատ ոնց որ մեծ ցավ է պատճառել իշխանություններին եւ կառավարության աշխատակազմի ղեկավարին։ Մի հատ թարախապալար կա, վիրավորանքներով բանով մի հատ ինչ որ բանա ստատուս ա գրել։ Ուրեմն ուշադիր լսի ինչ եմ քեզ ասում։ Դու քու սաղ կյանքով, քու ապրած անցած ճանապարհով, եթե կարելի է դա անցած ճանապարհ ասել, քեզանից ոչ մի բան չես ներկայացնում։ Արա անհնգեր մարդ։ Այդ շենքում մեկը չկա քեզանից չզզվի։ Այդ հո ես տեսել եմ, գիտեմ։ Ու դու էդ ինչ վիրավորանքներ ես գրում, արա։ Այդ ինչ ես քեզ։ Այսինքն մտածում ես որ դու տենց բան առհավետը տե նստած ես ելնելու։ Հա, տենց միշտ դու տե ես ելնելու, մտածում ես տենց քեզ կարաս տենց լկտի պահես, արա։ Այդ թարախ։ Հիշի այսօր, հա։ Ու ընդհանրապես իմացի, նախ չափերդ ճանաչի, դու սկի իմ մոտ կանգնած ձեռներդ գրպանիդ մեջ չես կարա կանգնես։ Մենած մի հատ է քեզ դե ինչ պահվածք արա։ Բայց այդ լա մի կողմ։ Հիշի այսօրը։ Գալու ենք շլնքիցդ բռնելու ենք, դու շպրտենք ատեից։ Թարախապալար։ Տարածեք, սիրելի հայրենակիցներ, որ թարախապալարի տեղը մարդիկ իմանան։